Voscu 138-րդ կտորը օրեր առաջ շողշողած վերականգնող մասնագետ Տիգրան Զաքյանի լաբորատորիայում, նախորդ տարվա սեպտեմբերին հնագույն դամբարանից գտնված դիապատկարակի ցեխի մեջ էր, մաքրելիս հանկարծ փայլեց։ Անմիջապես այդ ցեխի մեջ, այսպես ինքը իր փայլը փայլով իրեն ասում է, որ ես այստեղ եմ։ Փոքրիկ ուլունքը կմիանա հնագիտական այն բոլոր գանձերին, որ հայլեհական արշավախումբն է հայտնաբերել Մեծամորի հնավայրում, 137 կտոր ոսկի միայն մեկ դամբարանում։ Գտածոները անմշակ կտորներ չեն, շքեղ զարդեր են, որ կրել են 3200 տարի առաջ։ Եթե որ մենք մտածում ենք 3000 տարի, 3200 տարի, հա, շատ դեպքերում մտածում ենք, թե ինչ պետքա լինի, հա, բայց իրականում կատարելության հասնող մակարդակի է։ Ուլունքաշարի մի բաժանար արկա վզնոցի մեջ տեղում է եղել, որ 4 թելերը չխառնվեն։ Եվ ինքը կենտրոնում է եղել, այսպես ամբողջ այդ լանջի մասը զարդարել է կամ տղամարդու կամ կնոջ։ Մեծամորի հայլեհական հնագիտական արշավախմբի ղեկավար Աշոտ Փիլիպոսյանն ասում է, գերմանական լաբորատորիայից ստացված պատասխանները վկայում են, ոսկյա իրերը նաև արծաթ են պարունակում, գուցե մեր նախնիներն ամուր ձուլված կստանալու համար են այդպես վարվել, կամ գուցե ոսկի արծաթ ծիսական նշանակություն ուներ։ Արև լուսին, չես, դեղին սպիտակ, գիշեր ցերեկ, այդ երկության գաղափարը ուներ իր մեջ, գուցե նաև դա։ Այս ամենը դեռ ուսումնասիրվում է ու պահպանվում խիստ խնամքով, ոչ մի ուլունք չի կորել, ծիծաղում են լաբորատորիայում։ Հույս չունենակ։ Ունենք մասնագիտական խիղճ և անվտանգության լավ համակարգ, ասում են գանձերի այս պահի տիրակալները։ Անբասիր ծառայության համար ու թանգարանների միջազգային օրվա արդիվ պահպանության ծառայության մի քանի աշխատակիցներ պատվոգրեր ստացան կրթության մշակույթի նախարարությունից։ Ուրունք հատիկները դրված են ձեռքերի մոտ, իսկ խեցեղենը, որ իրակենցաղում օգտագործել է, գլխավերևը։ Մեծամորի արգելոց թանգարանի ղեկավարը հնագույն դամբարանի կողմն է ուղեկցում, ամբողջ ոսկեղենը 110 գրամ այս մեկից են պեղել։ Այս փոքրիկ դամբարանից 3-4 քառակուսի մետր հայտնաբերվել ավելի քան 137 կտոր ոսկյա իրեր, մեծ քանակությամբ բանակից, սաթից, սարդյունից պատրաստված ուլունք հատիկներ, ինչպես նաև 20-ից ավելի ճնարակապատ խեցեղեն։ Հարուստ հանգուցյալ է եղել դատելով նրա հետ դեպի այն աշխարհ ճանապարհված գանձերից։ Մեկը չէ այս դամբարանում, երկուսն էին, բացատրում է պահպանության ծառայության հնամարդաբան Հասմիկ Սիմոնյանը։ Անհատները դիադրված էին կոնքոսկրերի հատվածում մեկը մյուսի վրա, մի անհատը աջ կողքի վրա կծկված վիճակում, մյուսը ձախ կողքի, ու կարող ենք հստակ ասել դաշտում կատարած հետազոտությունների արդյունքում, որ գործում ենք իգական ու արական սեռի անհատների հետ։ Ովքեր են, ինչից են մահացել այս հին ունևորները, մարդաբանական ուսումնասիրությունը նույնպես դեռ շարունակվում է։ Այս դամբարանը բարեբախտաբար գանձագողերի ձեռքը չէր ընկել, չէր թալանվել ու անխախտ էր մնացել։ Հիմա արշավախմբի գիտնականները մտածում են, ոսկին վերջնական մաքրելուց, դասակարգելուց հետո մի մասը նաև վերականգնել, ստանալ ամբողջական զարդը։ Ունեն օրինակներ, թե մեր թվարկությունից առաջ 12-ից 11-րդ դարերում ինչ ճաշակ ունեին մեր նախնիները, ամբողջական վզնոց նախկինում էին գտել։ 3200 տարի առաջ ընկել էր 4-1-ի վզից, այրված սենյակում ունացել էր հատակին։ Վերջին գտածոների վերջին հասցեն Մեծամորի թանգարանն է լինելու, այստեղ ոսկու ամենամեծ հավաքածուներից մեկն է, սիրունները շատ են, բայց բացառիկը Հայաստանի հնագույն ոսկյա զարդն է, 5-6 տարեկան աղջնակի այս մազակալը շուրջ 5000 տարեկան է։ Տեսեք, մազերի մի փոքրիկ փունջ այսպես գեղեցիկ զարդարել են, ուրեմն նշանակում է իրանց կենցաղը բավական բարձր եղել անժամանակ, դրա համար իրանց աղջիկ երեխային այսպիսի գեղեցիկ մազակալով ծամակալով են զարդարել։ Մեծամորի հնավայրում գանձերը շատ են, գիտնականները դեռ շարունակելու են փորել դարերի հողը։ Օգոստոսին Մեծամոր կգան լեհ գիտնականները, նրանց հանգստի բազկաթոռը հնավայրի քաղաքային թաղամասում սպասում է։ Թանգարանի տնորեն Անդրանիկ Ավետիսյանն ասում է, արշավախումբը նախորդ տարի այստեղ հողի շերտից սյունազարդ սրահ բացեց, խարիսխները պարզ երևում են։ Սա ուրարտական սյունազարդ սրահ է, որը վկայում այն մասին, որ այստեղ ապրել են բարձրաստիճան մարդիկ, եթե բարձրաստիճան ուրարտացիներ են ապրել, ուրեմն ինչ-որ սեփական արձանագրություններ են թողել, հետագա պեղումների ընթացքում գուցե հայտնի դառնա հնավայրի իսկական անվանումը։ Որևէ արձանագրություն, որ տեղեկություն կտա, թե ինչ քաղաք էր այստեղ, Մեծամորը պայմանական անունն է, ոչ ոք դեռ չգիտի, թե ինչ անուն ուներ այս քաղաքը, որտեղ մեր նախնիները պատրաստում ու դիզում էին այս գանձերը։